այդ սերով եթե կարող է ուրիշ մարդոց օգնել, անի կարևոր բան է, որ ինքը անի։ Որոշեցի մեքենաներու ցուցադրություն անել եկեղեցվո փագը, շատ ընկերներս խանդավառվեցան եւ բոլորը մասնակցեցան։ Մեծ թիվով ներկաներ կային եւ սպասված գումարեն շատ ավելի գրցանք հավաքել։ 30 տարի անց, երբ առաջին անգամ եկակ Հայաստան, ես առիթ ունեցա ձեր ընտանիքի հետ շփվելու, ձեր ծնողների, ամուսնու, երեխաների եւ հիացած էի, թե որքան հայկական մտածելակերպ ունեն, որքան հայեցի են։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցները բժշկուհի Սփյուռքահայ մեր հրաշալի բարեկամ ընկեր Թալար Թեջիրյանը եւ նրա որդի Արեգ Բոյներյանն են։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Լավ, ցուկ, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Տնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ 2019 թվականին էիք Հայաստանում, Արեգին ուղղեմ հարցս, տարիներ են անցել, փոփոխություն զգում եք, Արեգ ջան։ Այո, Հայաստանը շատ ավելի զարգացած է եւ շատ նոր շենքեր կան եւ դարբեր է։ Իսկ երբ առաջին անգամ եղաք Հայաստանում, դրանից հետո կարոտում էիք հայրենիքը, սպասում էիք, որ պետք է գաք։ Այո, բայց դպրոցով կար, 8-րդ երբ ավարտեմ, դպրոցը ամեն 8-րդ աշակերտները գբերե, բայց արեքին դարին ճշփախտապար կովիդի պատճառով չգրցան կան։ So, անգեզ զրկվեցավ, շատ ուրախ չրան որ մասին։ Ան պատճառով ասինք, որ ուրիշ բանով կան ավելի լավ։ Դուք երկար տարիներ չէիք եղել Հայաստանում եւ 30 տարի անց, երբ առաջին անգամ եկաք Հայաստան, ես առիթ ունեցա ձեր ընտանիքի հետ շփվելու, ձեր ծնողների, ամուսնու, երեխաների եւ հիացած էի, թե որքան հայկական մտածելակերպ ունեն, որքան հայեցի են եւ որքան են սիրում հայրենիքը։ Այդ 30 տարի անց հայրենիք գալը ինչ որ բան փոխեց ձեր կյանքում հետագա գործունեության հետ կապված, կապ ունի արդյոք այժմյան IT-ի հետ։ Ամերիկայի մեջ գաբրինք, բայց իբր հայ գաբրինք, եւ մեր երեխաները իբր հայ գմեցնենք։ Հայկական դպրոց կերթանք, հայկական լեզուն գսորվին, հայկական մշակույթը մտնոլորտին մեջնեն։ Եվ այդ է դարբերությունը, երբ ասենք Հայաստան կերթանք, մեզի համար օդարի երգիր չէ։ Այդ է դարբերությունը մեզի համար, որովհետեւ Ամերիկայի մեջ գաբրինք, բայց իբր հայ։ Արեգը հանդես է եկել մի հրաշալի նախաձեռնությամբ, այնտեղ Ամերիկայում դրամա հավաք է արել, այսպես ասած, հայրենիքում կարիքավոր ընտանիքների համար։ Եվ այդ է ձեր գալու առիթը նաև։ Ինչպես միտք ծագեց, Արեգ ջան, ինչու որոշեցիք, որ Բզդիկության ես ինքնաշարժներ շատ գսիրեմ եւ մտածեցի, որ գնամ հայրենիքիս օգնել եւ իմ սիրած բանը անել։ Ինչպես ընդունեցիք լուրը, Թալար։ Շատ ուրախ ենք, որովհետև կարևոր է, որ ծառայություն ունենք կյանքի մեջ, եւ ինչպես կնանք օգնել ուրիշ մարդոց, այդպես պետք է օգնենք։ Եվ իմ երեխաներս, որ ավելի գուզեն իր հայրենագիցներուն օգնել, անքան լավն է եւ անքան ավելի ուրախանանք։ Ինչպես է ձեզ հաջողվել դրսում, արտերկրում հայտասերակել երեխաներին։ Շատ դժվար չէ, ընդհանրապես, որովհետև հայկական դպրոցներ ունենք։ Եվ եթե կարող ես հայկական դպրոց ուղղել երեխաներուն, ավելի ճիշտ է դենց, բայց ընդհանրապես դժվարություն կա, որովհետև ամեն ինչ, ամեն ուրիշ օրվա ընթացքին ամեն ինչ անգլերեն է,
Անգլերեն ամենուն հետ գխոսինք, անգլերեն երկմդի գնենք տելևիզիոնին վրա անգլերեն է, սո քիչ ավելի դժվար է եւ հայերենը մեքիչ ավելի բարդ լեզու է, քան թե անգլերենը։ Այո։ Սո մեքիչ ավելի դժվար է եւ որ ունենք արևմտահայ, արևելահայ, ադել մեքիչ դժվարություն գլա, բայց պետք է փորձենք, պետք է խոսենք, պետք է քնենք, ինչքան որ գնանք նել։ Ովքեր էին նվիրատվություն անողները եւ ինչ միջոցով էր դա արվում, սուրճ էր վաճառվում, կարծեմ թխվածքաբլիթներ, ովքեր էին եւ ինչպես էին արձագանքում ձեր ընկերները, Արեգ։ Որոշեցի մեքենաներու ցուցադրություն անել եգեգեցվո փագը, շատ ընկերներս խանդավառվեցան եւ բոլորը մասնակցեցան, մեծ թիվով ներգաներ կային եւ սպասված գումարեն շատ ավելի գրցանք հավաքել։ Գումարը հավաքվել է ի սկզբանե Արցախի ժողովրդի համար, արցախցիների համար, որոնք տեղահանվել են բռնի կերպով, գտնվում են հայրենիքում, նաև Հայաստանում են գտնվում եւ Վանաձոր քաղաքում են ապրում, այդպես է ընդրությունը տեղի ունեցել։ Եկեղեցու մեծ աջակցությամբ է կարել, խնդրում եմ այդ մասով դուք ներկայացրեք։ Սրբազանը Ծուրբ Գևոնդյանց եկեղեցին մեջ, Բրբենքին մեջ, արդոնեցին, որ գայնա դեղը կորցածենք, որ ամեն մեքենաները դեղ հավաքվին։ Եվ երդասարտությունը եկեղեցվո սուրճը եւ գարգանթագները որ ծախեն եւ մարդիկ ինչքան ուզեցին նվիրել, նվիրեցին եւ դարբեր ծևերով տրամ հավաքեցինք, որ գարանանք գումարը շատցնել, որ ինչքան ավելի հավաքենք, անքան ավելի գնանք տալ ընտանիքներուն։ Թալար, դուք արևմտյան Հայաստանից եք, չէ՞, ձեր արմատները։ Այո։ Որ թվականին են տեղափոխվել։ 1978-ին Ամերիկա տեղափոխվել ենք եւ այս դարիները տեղաբրել ենք։ Երկու կողմը, մորս եւ հորս կողմը չարտին մեջն էին եւ Սուրիա տեղափոխվեցան։ Սուրիայեն մասը Լիբանան եւ Լիբանան ես Լիբանան ձներեի այնադեն եւ երբ Լիբանան բادرազմը սկսավ, այնադեն ձնողս Թուրքիա ելան։ Արցախի դեպքերը, երբ որ սկսվեց եւ շատ հաճախ անվանում են ցեղասպանություն եւ կարծում եմ ճիշտ գնահատական է ցեղասպանությունը, ինձ հետաքրքիր է ձեր ծնողների ապրումները, արձագանքը, ինչ եղավ։ Գարձեմ որևէ ադեն, որ մեգա խումբ մարդոց վադություն գլինի, այնի դժվար է ամենուն համար։ Գնալալ որ մեզի համար ավելի դժվար է, որովհետև իմանում ենք, որ մեր մեծ հայրերը եւ մեծ մայրերը չարթին մեջն էին։ Սա ավելի գստացվինք եւ ավելի գուզենք օգնել մարդոց, որ անանք դժվարություն ունենան, որովհետև իմանում ենք, որ մեր մեծ հոր, մեծ մոր ամենուն մեգ օգնեց, որ գարենանք մենք հոսելալ այսօր։ Ճիշտ է, խոսում եի ձեր երեխաների հայեցի դասյարակությունից, բայց ես վստահ եմ, որ դուք, երբ որ ձեր ծնողներն են ձեզ դասյարակել, այնպիսի միջավայրում եք մեծացել, որ այլ կերպ հնարավոր չէր, որ լինեին ձեր երեխաները, որովհետև ես բախտ եմ ունեցել նաև շփվելու ձեր մանկության ընկերոջ Շանթի հետ, եւ Շանթը եւս խոսում էր հիացած ձեր տեսակից, ձեր հայ լինելուց, հայրենասեր մարդ էր, ով ծնվել, ապրում էր հայրենիքից դուրս։ Վստահ եմ, որ ձեր քայլը վարակիչ կլինի նաև մեր մյուս հայրենակիցների համար եւ իրենք կփորձեն օգնել այստեղ գտնվող ոչ միայն հայաստանցիներին, այլ նաև առավել եւս արցախցիներին, որոնք ունեն աջակցության կարիք ոչ միայն ֆինանսապես, այլ նաև հոգեպես։ Այսպես երևի եզրափակենք հարցազրույցը, Արեգ ջան, շարունակական կլինի քո գործունեությունը, էլի կկազմակերպես արդյոք դրամահավաք։ Անշուշտ։ Իսկ դուք կարծում եք շարունակական կլինի եւ որպես ծնող այս հարցում ո՞րն է լինելու ձեր աջակցությունը տղային։ Գարձեմ շատ լավ բան գլա, որովհետեւ Արեգը շատ կսիրե մեքենաներ եւ այդ սերով եթե կարող է ուրիշ մարդոց օգնել, այնի կարևոր բան է, որ ինքը անի։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է United Technical Service-ը իր գրոհե մասնագիտացված կենտրոնով։ Հաղորդման գործընկերն է Elola ընկերությունը։ Հայաստանում միակ ու առաջին գրոհե արցանց խանութն արդեն գործարկվել է։
shop@grohe.am. Գնիր առցանց ստացիր արձերը։ Գրոհե առցանց խանութը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։